Օգոստոսի 31-ի սեպտեմբերի 2-ը Հայաստանի Հանրապետությունում գրանցվել է ալկոհոլի ցունավորման 27 դեպք, դրանցից 14-ը մահվան ելքով։ Մահվան պատճառը շատերին բերում է արմավիր քաղաք հանրապետության փողոց։ Ոստիկաններն էլ նշում են, թե մահվան պատճառ է դարձել այս փողոցի 50-ամյա բնակիչ Աշոտ Հովսեփյանի պատրաստած օղին։ Այստեղ հարևանները միաբերան պնդում են. Աշոտը մեղավոր չէ ու հորդորում են իրավապահներին գտնել մեղավորներին։ Չեմ հավատում։ Ես ինքս էլ օգտագործել եմ, չեմ հավատում։ Հաճախակ եղել է հավաքույթ, ես էլ եմ խմել։ Ես չի որ օրեր անցե, ժամանակի անցե թազա պարտիա գա, որ ես ասեմ թազա պարտիա մի գուցե սխալվում էլ, չկա դες բան, ինքը չի կարա սխալվի։ Մինչև ինքը չստուկի, ինքը չի կարա սխալվի։ Դες բան գույություն չունի, ինքը փորձառու մարդ է։ Առաջի դեպքը չի որ ինքը պետք է ինքը աշխատելա, դրան ծանոթ բան է։ Ես էլ ուրիշ բան չեմ կարա ասեմ, ասես։ Դուք վաղուց եք, այսինքն հարևաններ եք։ Սա մեր տունն է, նայել իր տունն է։ Միջոցառման են մասնակցել ինչ որ մի տեղից, կարող է եւ ինքը ուրիշ տեղից էլ այդ օրը օգտվել։ Էդի չեմ կարա ասեմ ես, բայց հենց այդ օրը անմիջապես ես օգտվել եմ այդտեղից։ Փառք Աստծո, կարամ կանչեմ էլ մեկին, էլ այս մի քիչ վերև այդ մարդն է նստած ապրում։ Կարամ կանչեմ ինքն էլ գա այստեղ, դուք իրեն էլ տեսնեք, որ տես բան չկա։ Էդ ո՞նց եղավ, սաղին եղավ, մեզ չեղավ։ Ոնց կարա տես բան լինի։ Ես չեմ ու դուք, հենց դուք ինձ բացատրեք, ազի ջան։ Ոնց կարա նրանց լինի, հո այդ նույն ուրը խոդ նույն բանը չի լինելու։ Չի փոխվել այդ պահին։ Չի կարա փոխվի, չէ՞։ Դե ասում եք, որ հենց այդ նույն օրը։ Նույն օրը կարող է ժամերի տարբերություն լինի, բայց նույն պարտիայի նույն օրն ա եղել։ Չի կարա տես բան լինի։ Ես չեմ հավատում, որովհետև ինքը չի կարա սխալվի։ Ինքը սխալ մարդ չի, որ սխալվի։ Ինքը ճիշտ ապրող մարդ է։ Այնքան ճիշտ ապրող, որ նաև ճիշտ էլ դաստիարակամ է իր երեխաներին։ Այդքան բան կարամ ասեմ, ասես։ Իսկ մոտավորապես ինչքան ժամանակ է, որ տանը այդ գործով է զբաղված ու նաև օգտագործում է։ Դե հիմա ես այդ քո հարցին չեմ կարա պատասխանեմ, դա ես չեմ կարա ասեմ, բայց որ հիմա ես ասում եմ, այս որ կա, այս որ դուք պատճառաբանում եմ, ժողովուրդը գցում են, թե ասում են, թե սենց-սենց, սուտա դա, բարև ձեզ, սուտա, ես չեմ հավատում։ Ես չգիտեմ, ես ոնց ասեմ, ոնց բացատրեմ, ժամեր չի, օրեր չի անց, դա այդ պահից, որ ասա, մտածեմ, թե կարող պատա այդ օրը չի եղել, հաջորդ օրն ա եղել։ Նույն օրը ես էլ եմ օգտվել։ Դրա համար ես չեմ հավատում։ Միգուցե իրանք ուրիշ տեղից են օգտվել։ Ինչի չեն հավատում, որ հիմա բոլոր քայլերում էլ կա։ Բոլոր քայլերում էլ մարդիկ օգտվում, իրանց ապրելակերպն ա, ապրում են մարդիկ, իրանց չես կարա մեղադրես։ Ապրում են մարդիկ, ստեղծում են իրենց համար։ Այդ մենակ էս չէ, որ ասես, թե ստեղից կա, այդ նույն մարդը նույն ուրիշ տեղից էլ ա օգտվել։ Այն մյուս, այն կողմն էլ կա, այս կողմն էլ կա, այն կողմն էլ կա, այդ նույն մարդը բոլոր տեղերից էլ օգտվում ա։ Դրա համար ես ասում եմ, ես չեմ հավատում իրա մոտը լինի սխալվում։ Չկարա լինի, ազիզ ջան, տես բան։ Եթե գիտես, որ այդ մարդը հասկանում ա, ամեն ինչը ճիշտը գիտի, չկա սխալմուն, ուրիշ բանին կարող է լինի, բայց այս հարցում, որ ստուգում է կատարվում, նոր է դա պատրաստում, չի կարա սխալվի։ Իսկ գիտեք ինչից է պատրաստում, թե ասենք, չգիտեմ, ինչ որ մրգերից կամ բանից։ Դե իրեն ես այդպես չեմ, ես այդքան բան չեմ կարա խորանամ այդ հարցում, դա իմ գործը չի, որ ես այդքան շատ բանից խորանամ։ Այդ ես ինձ էլ թույլ չեմ տալիս, որ հարցում անեմ, թե ինչից ես անում, ոնց ես անում, բայց որ ինքը չի կարա սխալվի, դա փաստ է։ Որտեղ ես այդ նույն օրը ես օգտվել եմ այդ արարից, բայց ինչի՞ մեզ ոչ մի բան չեղավ։ Իմ փեսան էլ ա խմել եւ իմ փեսան աշխատում ա Երևանում։ Ուղղակի հիմա գործ ա, թե չէ ես կարամ զանգեմ, ինքն էլ գարասեր, խոսեր, այստեղ էլ վերևն էլ կա այդ մարդը, որ օգտվում ա, ու պաստայանի երիվ ինքը ամենա շատ օգտվողներից ա, ու իրոք բան եմ ասում, ինքը չափից դուր շատ օգտվողներից ա, բայց ո՞նց եղավ, իրան չեղավ։ Մեզ չեղավ, մեր հարազատներին, ով որ օգտվելա, չեղավ, որովհետև մենք ուրիշ տեղից չենք օգտվել, միայն մի տեղից ենք օգտվել, միգուցե նրանք ուրիշ տեղից են օգտվել,
Այդքան բան կարամ ասեմ, ազի ջան։ Ես երեքին քան լարված էի, որ ես չի կարամ, ծանր եմ տանում ես։ Իսկ իրենց ոնց կբիրեմ, ոնց կբնութագրեք։ Ես իրեն ասեմ, ինքը քաշով մեկ ոսկե ազնավորությունն է, շատ բարի, շատ արատաձեռը, շատ, չգիտեմ ոնց ասեմ, որ էլ դրա շարունակությունը չլինի։ Մեծատարով մարդ է ինքը։ Մեծատարով ազնավորությունը, շատ հոյակապ ազնավորություն։ Նույնն էլ իր ընտանիքը, իր երեխեքը, իր կինը։ Միայն իր մասին չեմ կարա ասեմ, նույնն էլ իր կինը, ես ասում եմ իրանք այնքան լավ երեխա են դասիրակե, որ ես չեմ պատկերացնի իրանց երեխաների պես հիմա այդ տեսակի երեխա լինի, չափված, մեծ է այդ մեծ, փոքրի այդ փոքր, ամեն ինչա, սենց չափի մեջ, ամեն ինչա, իրանց ամեն մի քայլը, ոնց որ իրանք մարդ քայլում ա, նոր են մտածում, իրանք մտածում են նոր են քայլանում, որ հետո չմտածես, վայ, սխալվեցի, ինչ-որ մի բան։ Ես ուրիշ բան չեմ կարող ասեմ, ազիզ ջան։ 40 տարի մամուսին հենց այդ խմիչքի վրա է։ Եվ չի մահացել, մինչև հիմա կենդանիա շատ լավ է։ Ոչ մի բան։ Այդ ընթացքում, որ եղել է այս ամեն ինչը, ինքը խմած է եղել դաժե 3։ Ոչ մի բան։ Ոչ մի բան։ Չմահացավ։ Չմահացավ կենդանիա, մինչև հիմա էլ գործի է գնացել, դաժե վատ չի զգացել։ Ու ես զարմանում եմ, մինչև անգամ ասենք, պետք է լինի մենք էլ ենք խմում։ Ասենք ստամոքսի համար կամ ոչ մի բան մենք չենք տեսել, իսկ քանի 40 տարուց ավել է, մենք ոչ մի բան վատ չենք տեսել։ Անձամբ ես իմ ամուսնու վրա եմ վերցնում խմել, մինչև անգամ վատ չի զգում, եթե խմեց առավոտ վերակենում, կարա ինքը ժամ 5-6-ին գնա գործի ու ոչ մի բան, ոչ խմած ա եղել, ոչ էլ։ Վստահում էի։ Անպայման, ոչ մի բան չի եղել, ոնց կարա օգտվեն։ Եթե իմանան, որ դա վնասատալի կամ մահացույա, ոնց կօգտվեն, հնարավոր է։ Եթե 40 տարի խմել է, օգտվել է, ուրեմն չի մահացել, ուրեմն նորից կօգտվի, զարմանալու է, շատ զարմանալու։ Մենք քնել ենք։ Հա։ Տղաս հիմա Ռուսաստանում է, հետս տարել եմ, ես կարող եմ տղայի վատ ուզել։ Հա, ես ինքս կոնյակն էլ եմ տարել, օղին էլ եմ տարել, իմ փեսան խմել հետ մի քիչ։ Հա։ Մշտական էստեղից է գտնվում։ Մենք բոլորս էլ իրանց շատ բարեհամբի ու շատ մարդկային, ես չեմ կարծում, որ ինքը ինչ որ վնաստա որևէ մեկին, ցանկանա որևէ մեկին վնաստա։ Բոլորից ավին հասնող, բոլորին օգնող, ոնց կարող է այդ տեսակ մարդը ինչ որ մեկի մահը ցանկանա։ Ես լսեցի, որ ինչ որ գրել էին կիղտոտ պայուսներում, չգիտեմ ինչ, չէ, իրանք շատ մտերեկություն է տալի, շատ մաքուր, սա ուրիշ ձևի ա եղել, մաքրությունը մի կողմից, գրելուց թող ճիշտը գրե, չի կարելի, իսկ ինչ վերաբերում ա կարող ա նա մահը ցանկացել, ուրիշներ ոնց կլինի դա, սխալմամբ երևի ինչ որ ուրիշ բան ա եղել, բայց ինքը անձամ դա բացառված ա, որտեղ իրանք ուրիշ ձևի, բոլորի կողմից էլ ինքը հարգված մարդ ա, իսկ 40 տարուց ավել ճանաչում եմ, նա շատ լավ մարդիկ է, շատ լավ տղա ա հարգալից, ոչ խմող ա, ոչ բան ասենք, համ ծախի, համ խմի ինչ որ, բացառված ա։ Ինքը համը տեսնում ա, ինքը ստուգում ա, ոնց կարա, իրան ոչ մի բան չեղավ, մեզ չեղավ, ու դրանք մի գուցե իրանք, ես նորից եմ կրկնում, ու հակ նույն բանը կարամ ասեմ, իրանք մի գուցե ուրիշ տեղից են օգտվել, նաև, միայն ստեղ չի, Հոկտեմբերյանում շատ կա, կարող է և ընդեղից լինի։ Ես չեմ կարող ասեմ, կարող է սնունդից լինի, կարող է մրցակցություն լինի, դրա հետ մեկտեղ ամեն ինչ էլ սպասելի է, բայց որ այս խմիչքից չի, այս մարդի ամուսինը մեր տունը գործ են արել, նույն օրը խմել ա, նույն օրը, մյուս օրը 3 մինչև անգամ, այդ օրը իր ամուսինը մեր տունն ա եղել, մեր գործին օգնել ա, ինքը խմել ա, իմ փեսան, թորս լսեցիք ինչ ասեց, իմ փեսան եղել, գյուղից են մարդ եղել, ոչ մի բան չի եղել, ոչ մի բան, հիմա էլ այդ նույն օղից մեր տանը կա, խնդրեմ բերեմ ցույց տամ։ Հա, չեք վախենում, որ ասում են այդ մի գնիք բանի։ Ես չեմ վախենում, որովհետև վստահում եմ իրեն։ Վստահում եմ բացարձակ, ես չեմ վախենում, վստահում եմ գնել տանը։ 100 չէ, 1000%։ Պլաստմասի շշով ուզմեք վերեմ ցույց տամ։ Ասենք ես ուրիշների հետ գործ չունեմ, չգիտեմ ինչ ասեմ, բայց որ իմ ամուսինը 100% խմել ա, ու նույն օրը, դու 100-ը չէ, 1000%, 1000% խմել ա, ու չի բան եղել։ Գիտեք ինչ, կարող է դուք մտածեք մենք հարևան ենք, պաշտպանվում, բայց չէ, ես ճշտությամբ եմ ասում, ես փոսում եմ, վերև Աստված կա, Աստված մեր խոսքերը լսում են, ես չեմ խափում, ես ճշմարտությունն եմ ասում, ինչը ճիշտ է, ճիշտ է, ամեն ինչը դնեք մի կողմ, այստեղ մարդկային կյանքերա, բայց ամեն ինչը դնեք մի կողմի, բա մեզ ինչի չեղավ։
Ես էլ եմ դուք մեզ էլ լիներ։ Թող լիներ, բան չի իրան էլ չեղավ այդ մարդու ոչ մի բան չի եղել։ Որ չվստահ եմ, ես էլ եմ ասում իմ տղայի համար։ Մեր հարևաններից մեկն էլ ինքն է։ Ստեղից վերցնեմ տանեմ Ռուսաստան։ Ես էլ եմ տարել Ռուսաստան։ Քանի անգամ տարել եմ։ Մենակ Ռուսաստան 7 տարի գնացել եմ, ես տարել եմ Տուապսե։ Տարել եմ ու մինչև անգամ ամեն գնալուս օրերը իրանք զանգել է, որ կարող նորից բերես։ Կբերես շատ լավն է, ընտիրա ձեր մոտի։ Եվ այդ ոչ մեկ չի հասկանում խմելուց։ Հասկանում են, չէ՞, որ պահանջում են։ Օրգանիզմը լավ է ընդունում, չէ՞, ոչ կլխացավ է տալիս, ոչ թուլություն է տալիս, ոչ հիվանդություն է առաջացնում։ Դրա համար է մարդիկ պահանջում են, չէ՞, որ ուղարկում են։ Մենք մոտ 12 տարի հարևանություն ենք անում։ Թթու խոսք, այսքան ժամանակ չի եղել, բացի ջեր բարևելուց։ Դե նոր տարի է, հարևանատուն էդ հալա հաթադվելուց, իրար համբյուրելուց, չգիտեմ էլի։ Չի լավ մարդ, մեծատարով մարդ հաշուտ, շատ լավ։ Ես չգիտեմ, բացասական բան չկա, որ ինչ-որ թերի բան տեսած լինեմ, ասեմ, հա, ես ուղղությամբ ես մարդիկ թերի են եղել։ Չգիտեմ, ուղղակի, ես ավելացնելու ինչ ասեմ։ Ապրել եմ այստեղ 47 տարի, ստեղ ծնվել եմ, ստեղ ապրել եմ, ես հաճախակի օգտվել եմ, մենք առիթ ենք ունեցել, կոնյակնել եմ տարել, արաղնել եմ տարել, այդ կարգ, ես ընկերություն եմ արել, մտա հելել եմ, ամեն առաջ ուտը, որ խոստի ես շաբաթ կիրակի էլ, դե իմ հարևանը մենք են էին բժիշնա, ոչ թե բժիշկա ասել եմ, բանում եմ ասեմ, խոսք ասում իր արեմատ բուժեմ գնա, ես եկել եմ, ես խնդի չեմ ունեցել, բացարձակ։ Այսքան ժամանակ օգտվել եք, որևէ… Ոչ մի բան։ Ուղղակի աբսուրդ է էսի, ես… Զարմանում եմ։ Որ կարող էր, չգիտեմ, սխալ մուտք կամ ինչ-որ մի տենց բան։ Չէ։ Ասիք ես հարևանին ոչ մարդում։ Չէ։ Դաժե ես 10 լիտրով էլ առել եմ, ուղղակել եմ Մոսկվա։ Իմ ընկերները ուզել են ու առել եմ, դաժեները ուղղակել եմ գնացել, խնդրի չեմ տեսել, ոչ մի կարգ։ Ուղղակի էսի, էսի աբսուրդ է։ Ինքը շատ լավ անձնավորություն է, պլյուս դրան իր հետնորդ հայրն էլ կազմակերպված, շնորհքով դաստիարակված, երեխեքը նորմալ, ամեն ինչ ընտանիքը, վերաբերմունքը, փողոցում, մենք իր ասես մի հատ վատ բան չենք տեսել, ափսոսում ենք, որ նման բան ա եղել, բայց այդ իր կողմից բացառվում է։ Չեք հավատում։ Չէ, ոչ, իր կողմից բացառվում է, դա ինչ որ մի բան արել են կամ ոնց, ինչ չգիտենք, ինչ թուրիմացությունը, բայց իր կողմից ինքը բավական շատ լավ մարդ է։ Մեծ ատարով մարդ է, մեծ ատարով ընտանիք ունի, դաստիարակված երեխեք։ Ուղղակի հուզմունքս չի բավարարում, ավելի շատ բան կասեմ, 100 տարի այդ գործը անում է, ոնց կարա իր կլենտին, իր աշխատանքին, երբ որ ինքը դրանով աշխատում է, ապրում է, ոնց կարա նման բան անի, չի կարա։ Թեպես մենք իրանից երբեք չենք հավատա, որ ինքը տես բան անի, շատ լավ մարդ է, ափսոսում եմ ուղղակի։